Փառք օրավարտուն եւ Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր մտեցանք եւս մեկ հանգրվանին, եւս մեկ կիրակի, որ մեր Սուրբ Եկեղեցին դրել է մեր առջև, որպեսզի այս վաղքի օրերը մենք անցկացնենք։ Եվ ահա չորեքշաբթի օրը միջինքն, այսինքն Փառքը կիսվում է, եւ շատ արագ անցավ այս օրերը իմ համար համենայն դեպս, երևի ձեզ համար էլ։ Եվ այսպես շատ արագ անցնում ժամանակը, եւ մեր կյանքն էլ շատ արագ կանցնի։ Մի օր կտենանք, մահվան բանում ենք պարկել, դիմեռնենք, եւ լավ որ ժամանակ առ ժամանակ հիշենք էս, որ մենք մի օր մեռնելու ենք։ Եթե անցած անգամ եկեղեցին հիշեցնում էր եւ նկարագրում էր Աստծո մի նկարագիրը, Աստծո մեկ կողմը որպես փնտրող, մեր հետևից եկող, մեղավորին ընդունող մեկ այսպեսի մեծ սիրով լեցված հայր, հիշեք կորսված ոչխարի առակը, կորսված դրամի առակը եւ անառակ որդու առակը, որ կարդացում էր անցած կիրակի, այսօր Սուրբ Եկեղեցին մեզ հորդորում է, որպեսզի մենք Աստծո մեկ այլ կողմը նայենք, սա պահանջկոտ, խստապահանջ արդարության Տեր եւ Տեր Աստվածը, որը պահանջում է մեզանից արդեն գտնված, արդեն Քրիստոսին գտած, արդեն քրիստոնյա դարձած մարդկանցից մեր տնտեսության հաշիվը պետք է պահանջի եւ պահանջում է, եւ սա այսօր եկեղեցին այս սպանի առիթով առաջարկում է մեզ կարդալ մի քանի հատված, առաջին Ղուկասի ավետարանի 16-րդ գլուխն է, միասին կարդանք. Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո ամեն։ Իր աշակերտներին էլ ասեց. հարուստ մի մարդ կար, որ տնտես ուներ, նրա վրա գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունեցածը փչացնում է, ուստի կանչեց նրան եւ ասեց նրան. Ինչ է այս, որ քեզ համար լսում եմ, քո տնտեսությանդ հաշիվը տուր, որովհետեւ այլևս չես կարող տնտես լինել։ Տնտեսը իր մտքի մեջ ասեց. Ինչ անեմ, որովհետև իմ տերս տնտեսությունս ինձանից վերցնում է, հողագործություն չեմ կարող անել, եւ ամաչում եմ, որպեսի մուրացկանություն անեմ, գիտեմ ինչ պիտի անեմ, որպեսի երբ իմ տնտեսությունիցս հանվեմ, ինձ իրենց տունը ընդունեն։ Իր տիրոջը պարտականները մեկիկ մեկիկ իրեն կանչելով ասեց առաջինին. Դու իմ տիրոջս որչափ պարտք ունես, նա էլ ասեց 100 մարդ ձեթ, ասես նրան գիրը տար եւ շուտով նստիր 50 գրիր, հետո մյուսին ասես դու որչափ պարտք ունես, նա էլ ասեց 100 քորց օրեն, ասես նրան գիրը տար եւ 80 գրի։ Տերը անիրավ տնտեսին գովեց, որ խելացիությունով վարվեց, բացնզի այս աշխարհի որդիները իրենց ցեղի մեջ լույսի որդիներից ավելի խելացի են։ Ես էլ ձեզ ասում եմ, անիրավ մամոնայից ձեզ բարեկամներ արեք, որպիսի երբ անիկա պակասի, ձեզ հավիտենական բնակարանների մեջ ընդունեն։ Նա, որ քիչ բանի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ կլինի, եւ նա, որ քչի մեջ անիրավ է, շատի մեջ էլ անիրավ կլինի։ Ուստի եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չլինեք, ճշմարիտ հարստությունը ով պիտի վստահի ձեզ, եթե օտարի բանի մեջ հավատարիմ չլինեք, ձերը ով պիտի տա ձեզ։ Ծառան չի կարող երկու տերերի ծառայություն անել, վասնզի կամ մեկին պիտի ատի եւ մյուսին սիրի, կամ մեկին պիտի հարի եւ մյուսին արհամարի։ Չեք կարող ծառայել Աստծո եւ մամոնային։ Փարիսեցիներն էլ, որոնք արծաթասեր էին, այս ամենը լսելով քամահարում էին նրան, Հիսուսն էլ ասեց նրանց. Դուք եք, որ մարդկանց առջև ինքներդ ձեզ արդարացնում եք, բայց Աստված գիտի ձեր սրտերը, բացնզի մարդկանց մեջ բարձր եղածը Աստծո առջև պիղծ է։ Օրենքը ու մարգարեները մինչև Հովանեսն էին, նրանից հետո Աստծո թագավորությունն է քարոզում, եւ ամեն մեկը նրա մեջ մտնելու պիտի շտապի։ Ավելի ձյուրին է, որ երկինքն ու երկիրը անցնեն, քան թե օրենքից մեկ նշանագիր ընկնի, ով որ իր կնոջ արցակի եւ մեկ ուրիշին առնի, շնություն է անում, եւ ով որ իր կնոջից արցակված կին առնի, շնություն է անում։ Մի հարուստ մարդ կար, որ ծիրանի ու բեհեզ էր հագնում եւ ամեն օր փառավորապես ուրախություն էր անում, Ղազարոս անունով աղքատ էլ կար, վերքերով լեցված, որ նրա դռան առջև դրված էր։
Նա փափակում էր հարուստի սեղանից ընկած փշրանքներից իր փորը լցնել։ Շները գալիս էին եւ նրա վերքերը լզում էին։ Աղքատը մեռավ ու հրեշտակները Աբราհամի գոքը տարան նրան։ Հարուստն էլ մեռավ ու թաղվեցավ։ Երբ դժոխքի տանջանքի մեջ էր հարուստը, իր աչքերը վերցնելով հեռվից տեսավ Աբราհամին ու Ղազարոսին նրա գոքը հանգիստ նստած։ Այն ժամանակ աղաղակեց ու ասեց. «Հայր Աբราհամ, ողորմե ինձի, ուղերգիր Ղազարոսը, որպիսի իր մատի ծայրը ջրի մեջ թաթախի և զովաստնի իմ լեզուս, վասնզի այս բոցի մեջ տանջվում է»։ Աբราհամը ասեց. «Որդյակ, միտքդ բեր, որ դու քո կյանքիդ մեջ, քո բարիքներդ առիր»։ Նույնպես Ղազարոսը չարիքներ։ Հիմա նա այստեղ մխիթարվում է և դուն տանջվում ես։ Այս ամեն բաներից զատ մեր և ձեր մեջտեղ մեծ անդունդ կա հաստատված, որպեսզի ձեզնից այստեղ անցնել ուզողները չկարողանան, ոչ էլ այստեղից ձեզ ուզողները»։ Նա էլ ասեց. «Ուրեմն աղաչում եմ, հայր, որ նրան իմ հորս տունը ղրգես, քանզի 5 եղբայր ունեմ, որպեսզի գնա նրանց վկայություն տա, որ չլինի, թե նրանք էլ այս չարչարանքին տեղը գան»։ Աբราհամը ասեց նրան. «Նրանք Մովսեսն ու Մարգարեները ունեն, թող նրանց լսեն»։ Նա էլ ասեց. «Ոչ, հայր Աբราհամ, հապա եթե մեռելներից մեկը նրանց գնա, պիտի ապաշխարեն»։ Աբราհամն էլ ասեց նրան. «Եթե Մովսեսին ու Մարգարեներին չեն լսում, ուրեմն մեռելներից մեկն էլ հարություն առնի, պիտի չհամոզվեն»։ Այս ամբողջ 16-րդ գլուխը Ղուկասի ավետարանի այսօր եկեղեցին ընթերցում է նաև երկու ուրիշ հատվածներ, եթե ուրեմն ժամանակը հերիքի, այդ հատվածներն էլ կկարդանք, բայց նախ մի քանի բանի վրա ուզում եմ այսօր մենք մեր ուշադրությունը կենտրոնացնենք. Այս պատմությունները, թե խորամանկ տնտեսի, թե աղքատ Ղազարոսի, մենք շատ լավ գիտենք, շատ անգամ լսել ենք տարբեր ավետներով, թե կարդացել ենք, թե մեկնություններ ենք կարդացել, թե քարոզներ ենք լսել, բայց այսօր, քանի որ մի քանի բան մտքիս մեջ կա, ուզեմ միասին կիսվենք։ Ասում է, սրանից հետո Աստծո թագավորությունն է քարոզվում, և ամեն մեկը պետք է նրա մեջ մտնելու վռազի, արտորա, այսինքն շտապի։ Մենք հայրմերի մեջ ասում ենք, թող քո թագավորությունը գա։ Չէ, հիշում եք, չէ, հայրմերը, մենք ամեն անգամ աղոթելուց ասում ենք, թող քո թագավորությունը գա։ Ինչպես պիտի գա Քրիստոսի թագավորությունը։ Քրիստոսի թագավորությունը գալու է ապաշխարության միջոցով։ Քրիստոսը ասում էր. «Ապաշխարեցեք, քանզի Աստծո թագավորությունը մոտ է»։ Այսինքն, առանց ապաշխարելու հնարավոր չի, որ մեր մեջ մտնի Աստծո թագավորությունը։ Նայեք, ինչ է ասում Աբราհամը այս հարուստին, հարուստը Աբราհամին, ասում է. «Թող գնա, որպեսզի ասում է, եթե մեռելներից մեկը հարություն առնի, պիտի ապաշխարեն»։ Հարուստը դժոխքի մեջ հասկանում է, որ մինչև չապաշխարեն, չեն կարող մտնել Աստծո թագավորություն։ Եվ Հիսուսը ասում է. «Ապաշխարեցեք, քանզի»… Եվ Հովհաննես Մկրտիչն էլ նույն էր քարոզում ասելով. «Ապաշխարեցեք, Աստծո թագավորությունը մոտեցել է»։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք Աստծո թագավորությունը մեր մեջ գա, և Հիսուսը ասում էր. «Աստծո թագավորությունը ձեր ներսն է»։ Եթե ուզում ենք այդ թագավորությունը մեր մեջ գա, եթե ուզում ենք մենք մտնենք երկնքի թագավորություն, մենք պիտի ապաշխարենք։ Շատ պարզ է այս բանը, պարզ է հասկանալու համար, բայց մեկ-մեկ դժվարանում ենք այս բանը անելու։ Սատանան շատ խելացի է և շատ այսպես տարբեր տեսակի բաներ է մտցնում, վարդապետություններ է մտցնում, որպեսի եկեղեցին պարակտի։ Սրանցից ամենավտանգավորներից մեկը սա է, որ ասում է, որոշ տեղեր Աստվածաշնչից այսպես մեջ բերելով, կոնտեքստից դուրս, ամբողջ Սուրբ Գրքի կոնտեքստից դուրս և այսպես դժվար իմաստ տեղեր, ինքը ուզում է ապացուցի, որ և այսպեսի վարդապետություն կա որոշ եկեղեցիների մեջ, որ նախորոք աշխարհի ստեղծումից առաջ այսպես Աստված առանձնացրել է, նախախնամել է, ովքեր պիտի փրկվեն, ովքեր պիտի դժող գնան, և այսպես նախորոք որոշված է այս բանը, և մարդը լսելով էտի ասում է, թե որ որոշված է, ես պիտի գնամ երկինք, հենակ գնամ, էլի, որ որոշված է, պիտի դժող գնամ, ինչի եմ չարչարվելու, ապաշխարելու, դժվար այսպես կյանք ապրելու, հենա կուտեմ կխմեմ, վաղը պիտի մեռնեմ, գնամ դժող։ Եվ այսպիսի վարդապետությունները մարդկանց խանգարում են, և այսօր եկեղեցիների, արևմուտքի եկեղեցիների, բողոքական եկեղեցիների
գերակշռող մեծամասնությունը այս վարթապետության տակ այսպես տարապում, որ կոչվում են կալվինականություն, չնայած դրանից առաջ էլ սպանակար, եւ այսպիսով այսպես մարդիկ շատ վստահ են, ոմանք շատ վստահ են, որ իրանք փրկված են, որովհետեւ ինչ էլ անեն, մեկա փրկված են, Աստված նախախնամել է եւ այսպես իրանց գրել է իրանց անունները երկնքի գրքում, ոմանք էլ մտածում են դե նախախնամություն, ամեկա ես ընդհանրենք պետք է բանանեմ, էլ ինչ պետք է գնամ դժոխք, էլ ինչ եմ ապաշխարում, ինչի պետք է սուրբ կյանք ապրեմ, հենա որոշված բան։ Եթե դուք այսպեսի մտքեր լսել եք կամ ունեք, ուրեմն պետք է մենք զգուշ լինենք, հանկարծ Սատանան մեզ չխափի, ինչպես խափում է շատ հարյուրավոր եւ հազարավոր մարդկանց։ Միթե Հիսուսը, երբ որ քարոզում էր, ասում էր ապաշխարեցեք երկնքի թագավորությունը, որտա կեսին ասում էր դուք չապաշխարեք, որտեւ դուք մեկա դժոխք եք գնալու, այն մյուսները ասում էր դուք ապաշխարեք, դուք մեկա երկինք եք գնալու, ձեզ համար եմ ես քարոզում։ Չէ՞ որ Հիսուսը բոլորին էր քարոզում եւ բոլորին էր ասում ապաշխարեք, որտեւ երկնքի թագավորությունը մոտ է։ Չէ՞ որ մենք Աստծո խոսքից գիտենք, որ Աստված ասում է, որ ինքը չի ուզում, որ մեկն էլ կորսվի, հապա որպեսզի բոլորը փրկվեն։ Ահա այսպես մենք հիշելով Աստծո խոսքը պետք է զգուշ լինենք եւ այսօր մեր եկեղեցին մեզ էլ առաջարկում է, որպեսզի մենք ապաշխարենք, որպեսզի Աստծո թագավորությունը այս երկրի մեջ գա մեր ներսը եւ մենք մեռնելուց հետո մտնենք այդ Աստծո թագավորությունը։ Ինչի՞ս պետք է ապաշխարենք։ Եթե մենք դարձենք եկել, եթե մենք դարձի չենք եկել ավելի շուտ, եթե մենք Քրիստոսին չենք ընդունել որպես Տեր ու Փրկիչ, ահա մենք պիտի դարձի գանք, մենք պետքա մեղագանք, մենք պիտի մերժենք մեր հին կյանքը եւ Քրիստոսին ընդունելով քրիստոնյա դառնանք։ Իսկ եթե ընդունել ենք, եթե մկրտվել ենք եւ Քրիստոսի եկեղեցու ուրեմն անդամ ենք դառել, սակայն մեր կյանքով մերժել ենք Քրիստոսին, մեր կյանքով իշքան պատվիրան կա Քրիստոսի տված ավիրել ենք եւ քանդել ենք, մենք ահա այս դեպքում էլ սրան համար պիտի ապաշխարենք, որպեսզի մեր ուխտը վերականգնվի։ Այստեղ դալիճի մեջ տարբեր մարդիկ կան նստած, ամեն մեկի համար Քրիստոս ասում է, ապաշխարեցեք, որպեսզի երկնքի թագավորությունը մտնեք։ Մեզ քրիստոնյաներիս համար Տեր Աստվածը պատմում է այս տնտեսի, անիրավ տնտեսի առակը, որ առակի մեջ մի քանի, ամբողջ առակը կարևոր է, բայց այսօր ուզում եմ մի քանի շատ կարևոր բան այսպես կարդանք միասին։ Նախ նայա, որ տնտեսը ապրում էր իր համար եւ օգտվում էր Աստծո ներողություն, այս հարուստ մարդու տված ուրեմն տնտեսությունից, եւ բանեսնում էր այս տնտեսությունը, կարծես իրենը լիներ։ Այս մարդը իրան բան էր դրել էր որպես տնտես, այսօրվա բարերով ասում են մենեջեր, հա, գլխավոր մենեջեր կամ տնորեն, այս մարդը սենց տնորենություն էր անում, բայց այդ ունեցվածքը իրանը չէր։ Ուզեմ սա էլ մենք տեսնենք Աստված ինչ է մեզ տվել եւ ինչ ենք մենք սեփականաշնորել։ Այս տնտեսը վատնում էր իր տիրոջ ունեցվածքը։ Տեսնենք, որ մենք էլ շատ հաճախ այն ինչ որ Տեր Աստվածը մեզ տվել է, մենք վատնում ենք, ոչ թե հարստություն ենք բերում մեր տիրոջը, մեր Աստծուն, հապա մեր համար վատնում ենք եւ այս իր տված հարստությունները վատնում ենք անիմաստ տարբեր տեղեր աշխարհի մեջ։ Աստված մեզ խելք ա տվել, մեզ միտք ա տվել, Աստված մեզ կյանք ա տվել, շատ բան ա տվել, ընտանիք, գիտեք, այսպես բաներ ա տվել, եւ մենք այս ամեն ինչը փոխանակ բերենք եւ ծառայեցնենք Աստծուն, որովհետեւ սա մերը չի, սա Աստված տվել ա մեզ, եւ մեզ էլ դրել ա դրանց վրա, որպեսզի մենք մեր տնտեսությունը ուրեմն ճիշտ վարենք, մենք վատնում ենք աշխարհի մեջ եւ Աստծուն փառչենք բերում։ Բայց այստեղ մի պահակալու, ինչպես հանկարծակի այս տնտեսի համար եկավ, որ Տերը կանչեց նրան եւ ասեց, քո տնտեսության հաշիվը տուր։ Մեզ էլ Տեր Աստվածը մի օր հաշիվ է պահանջելու մեզանից, եւ մենք որպես քրիստոնյաներ չենք կարա փախնենք այս հաշիվը տալուց։ Եվ Երանի այն մարդուն, ով որ այս Աստծո տված տնտեսությունը ճիշտ ձևով օգտագործել, որտեղ հաշիվը տալուց Տեր Աստվածը նրան պիտի ասի, ապրես բարի եւ հավատարիմ ծառա, անցիր աշխարհի սկզբից քեզ համար բանախորոք պատրաստված երկնքի թագավորությունը։ Բայց վայ այն մարդուն, ով որ չկարողացավ այդ հաշիվը տալ եւ տեսավ, որ
երբ որ Աստված հաշիվ պահանջի, տեսա, որ ինքը թերացել է, ինքը իր տնտեսությունը լավ չի վարել, այդ ժամանակ պետք է Քրիստոսից լսի այս խոսքերը, որ հեռացիր ինձնից, չարծարա դեպի Սատանայի համար պատրաստված և նրա չարհեշտակների համար պատրաստված խավարը, որտեղ պիտի լինի լացը և ատամների կրճտոցը։ Եվ Հիսուսը այս առակը պատմելուց մի հետաքրքիր տեղ է կա, որ ասում է Տերը գովեց անիրավ տնտեսին։ Ինչու համար գովեց? Որպիսի գովեց, որովհետև այս տնտեսը իր հաշիվները դզեց, հստակեցրեց, դզմզեց, ոնց ասեմ։ Այո, և որպիսի մենք էլ Աստծուց գովենք, հիմա ժամանակ է տալիս Տեր Աստվածը մեզ, որպիսի մենք մեր հաշիվները դզենք, հստակեցնենք, մաքրենք, հա, հաշիվները մաքրենք։ Ինչ մեղքեր ունենք, որ շատ ջիգարով մեր սրտի մեջ փայփայելենք և չենք ուզում հրաժարվենք։ Մենք մեղքեր ունենք, որ ուզում ենք հրաժարվենք, չգիտեմ, չի ստացվում բան, բայց մեղքեր կա, որ մենք չենք էլ ուզում հրաժարվենք, շատ էլ դուրներս գալիս է, մտածելով, որ հալված մի օր մեղա կգանք, այսպես կներվի։ Սա էլ Սատանայի խապկանքներից մեկն է։ Որպեսզի Աստծուց գովենք, մենք պիտի մեր հաշիվները մաքրենք։ Այն բոլոր սխալները, որ մենք կատարել ենք, պիտի ուրեմն մաքրենք, որպեսզի Տիրոջից գովություն ստանանք։ Ասում է, աշխարհի մեջի անհավատները ավելի խելացի են, քան ստեր լույսի որդիները, որովհետև աշխարհի մեջի մարդիկ, եթե մի բան են ուզում ունենալ, մի բանի են ձգտում, իրենք իրենց ջանքը, իրենց ամեն ինչը ներդնում են, ծանոթությունը, դրամը, ամեն ինչը ծախսում են, որպեսզի այդ իրենց ուզածին հասնեն։ Բայց լույսի որդիները, այսինքն քրիստոնյաները, որ մեկ նպատակ մենակ պետք է ունենան, մտնել երկնքի արքայություն, ամեն ինչ չեն ներդնում այս նպատակին հասնելու համար։ Եվ հիմար են ավելի, քան ստե աշխարհի մարդիկ, որովհետև աշխարհի մարդիկ ինչ էլ որ ունենան, սա ժամանակավոր մի բան է, բայց մենք ինչի որ ձգտում ենք և ինչի պտի մտնենք, սա հոգևոր և հավիտենական բան է, և մենք ես հավիտենականի համար երբեք ենքան ճանք չենք թափում, իշկան որ պետք է։ Նույնիսկ հայրերից մեկը ասում է, եթե մենք ենքան մտածենք, ենքան չարչարվենք մեր փրկության վրա, իշկան որ ասում է, այս աշխարհում մեր հոգս ենք անում այսպես այս աշխարհում ապրելու համար, եթե դրա կեսի չափ մեր փրկության համար հոգս անենք, հաստատ կփրկվենք, ուրեմն մենք նույնիսկ մեր այս աշխարհի հոգսերի կեսի չափն էլ մեր ուրեմն վրա հոգս չենք անում, դրա համար մենք իմաստուն չենք, ապա հիմար ենք, և հիշեք, որ հիմարները դուրս են մնում, հիմար կույսերը դուրս են մնացին, երբ որ Փեսան եկավ և հարսանիքը պետք է մտնեին։ Դրա համար պատմում է նաև այս աղքատ Ղազարոսի առակը Տեր Հիսուսը, որպեսզի մենք տեսնենք, որ ահա, Ղազարոսը ոչինչ չուներ, իսկ հարուստը ամեն բան ուներ, թե հագուստ ուներ, թե սնունդ ուներ, թե փող ուներ, մեծ հարստություն ուներ, ամեն օր քեֆ էր անում, ուրախանում էր փառավորապես, բայց այս ոչինչը իրան օգուտ չբերեց, որովհետև ինքը իր ունեցվածքը սխալ ձևով օգտագործեց։ Մենք էլ ինչ-որ բաներ ունենք, և մենք սխալ ձևով ենք օգտագործում, մենք մեր դրամը չենք օգտագործում Աստծո թագավորության համար, մենք մեր ունեցվածքը չենք օգտագործում Աստծո թագավորության համար, մենք մեր անձը չենք օգտագործում Աստծո թագավորություն մտնելու համար, դրա համար ինչի համար որ օգտագործում ենք, ընդեղ էլ կհայտնվենք, բայց եթե մենք օգտագործում ենք Աստծո թագավորության համար, Աստծո թագավորությունը մեր կհայտնվենք։ Ահա հիմնական միտքը տնտեսի առակի, տնտեսի կիրակիի սա է, որ մենք օգտագործենք ամեն ինչը, մեր բոլոր ուժերը, հնարավորությունները, ունակությունները և ունեցվածքը, որպեսզի մտնենք երկնքի արքայություն։ Ահա սա է հիմնական պատգամը, որ եկեղեցին հղում է մեզ որպես իր զավակների։ Նույն բանը Պողոս առաքյալն է ասում մեզ առաջին կորինթացիներին ուղղված իր թղթում, 4-րդ գլխում, ասում է, թող մարդիկ մեզ այնպես համարեն, որպես թե Քրիստոսի սպասավորները ու Աստծո խորհրդի տնտեսները, ուստի տնտեսից պահանջվում է, որ հավատարիմ լինի։ Մարդիկ թող մեզ այնպես նայեն, տեսնեն, կարծես մենք Քրիստոսի սպասավորներն ենք և Աստծո խորհրդի տնտեսները,
բայց տնտեսից պահանջում են որ հավատարիմ լինի հա Պողոս առաքյալը մեզ ասում է այս բանը Կորինթոսի եկեղեցուն եւ մեզ այսինքն մենք որպեսզի մեր տնտեսության հաշիվը կարողանանք տալ պետք է հավատարիմ լինենք հավատարիմ լինենք այն աստծուն որին ընդունեցինք որպես որպես մեզ Տեր եւ Փրկիչ այս հավատարմությունը շատ կարեւոր է շատերը լավ սկսում են բայց անհավատարմության պատճառով ուրեմն հեռանում են շատերը սկսում են հոգիով վերջացնում են մարմնով շատերը սկսում են եկեղեցի են գալիս ապաշխարում են սկսում են քարոզների աճախել հետո վերջացնում են աշխարհիկ հարստություններով հաճույքներով եւ այս հավատարմությունը աստծուն հավատարմությունը դժվար է պահել բայց շատերի մասին չենք խոսում այսօր մենք մեր մասին ենք խոսում որովհետեւ մենք էլ չընկնենք այդ մարդկանց ուրեմն օրը մարդը ամեն մեկս ինչ որ մեր կյանքի մեջ ինչ որ բաներ ենք անում եւ հիմնականում մեզ հուշում է մեր միտքը թե մենք ինչ պետք է անենք չէ մեր միտքը ինչ որ բան է թելադրում եւ մեր մարմինը այս բանը կատարում է դրա համար այսօր որպես տնտեսություն նայենք մեր մտքերին ինչ ենք մենք մտածում ինչի մասին ենք մտածում կամ աստծո խոսքը որ կարդում ենք ինչպես ենք մենք ընկալում եթե մենք կարողանանք մեր միտքը փոխել մեր միտքը դարձնել այնպեսին ինչպեսին որ Քրիստոսն ա ուզում որ մենք միտք ունենանք մեր գործերի շատ բաներն էլ ուրեմն կկարգավորվի ինչպես հիվանդ մարմինը եթե ես շատ լավ գիտեմ որտեւ ես ինքս իմ մարմինի մեջ ահագին հիվանդություններ ունեմ երբ որ նորմալ սնունդը ընդունում ա սնունդը նորմալ ա ջուրը նորմալ ա բայց ես ուտում եմ եւ տարբեր այսպես դժվարություններ եմ ունենում փորս ցավում ա եւ այլն եւ այլն որտեւ իմ ստամոքսն ա հիվանդ իմ ես իմիշն ա հիվանդ եւ սնունդը կապ չունի շատ հաճախ մեր հոգիներն էլ գիտեք հիվանդ լինելով մենք աստծո խոսքը ընկալում ենք կարդում ենք բայց մեր հոգիների մեջ այս բանը ճիշտ ձևով չի ընկալվում որտեւ սխալ գաղափարներ ունենք մեր հոգին հիվանդ ա եւ հիվանդ ա տարբեր տեսակի մեղքերով ինչպես մարմինը հիվանդանում ա մարմնավոր հիվանդություններով տարբեր տեսակի ախտերով հոգին էլ հոգու հիվանդությունն էլ մեղքն ա մեր մեղքերի պատճառով մեր հոգին ուրեմն հիվանդ ա նախանձը չարությունը ատելությունը այսպես ամեն բաները հիվանդացնում են մարդու հոգին եւ այսպիսի մարդը նույնիսկ եթե առավոտյան ծիրիկուն աստծո խոսքը կարդա ինքը այս խոսքը որ ընկալում ա իրան չի կարող օգնի միակ Փրկիչը Քրիստոսն ա որը իր Սուրբ Հոգով պիտի այցելություն անի եւ բժշկի նոր երկեցինք չէ բժիշկ ճարտար քեզ եմ գալիս եթե մենք տեսնում ենք որ մենք Քրիստոսին ընդունել ենք բայց մեր հոգին հիվանդ ա եւ մենք չենք կարողանում աստծո խոսքը կատարել չենք կարողանում աստծո պատվիրանը կատարել կատարելուց էլ դժգոհում ենք որ ստիպված եղանք աստծո խոսքը կատարել մեր հոգին հիվանդ ա մենք պետք է կանչենք աստծուն որպեսզի գա եւ բժշկի եթե մենք չենք կարողանում ներել մեր հոգին հիվանդ ա մենք պետք է կանչենք աստծուն որպեսզի գա եւ բժշկի մի փորձեք հիվանդ հոգիով աստծո պատվիրանները կատարել անիմաստ ա մեր միտքը մեր հոգին պիտի բժշկվի եւ այս բժշկությունը պետք է Քրիստոսը լինի ինքն ա մեր բժիշկը թե մարմնավոր թե հոգեոր բժիշկ է ինքն ա բայց մանավանդ հոգեոր որտեղ հոգին ավելի կարևոր ա քան ստե մարմինը որտեղ հոգին հավիտենական ա մարմինը ժամանակավոր բացի այդ մենք նոր մարմին պիտի առնենք որը նորից հավիտենական պիտի լինի այս մեր մարմինները առողջ թե հիվանդ պիտի վերանան գնան փտեն գնան դրա համար ուրեմն Քրիստոսին պիտի կանչենք իր լույսը պիտի կանչենք որպեսզի մեր սիրտը լուսավորի մեր ներսի մարդը լուսավորվի որպեսզի մենք տեսնենք որն ա մեր հիվանդությունը շատ հաճախ մենք ապրում ենք առանց իմանալու մեզ թվում ա թե մենք բարի մարդիկ ենք բայց լավ էլ չարենք մեզ թվում ա թե մենք ներող ենք բայց լավ էլ քեն պահող ենք մեզ թվում ա թե մենք բարի կամեցող ենք բայց լավ էլ նախանձ ենք մենք չենք ճանաչում ինքներս մեզ որպեսզի ճանաչենք պիտի խնդրենք որպեսզի Քրիստոսը իր լույսը լուսավորի որպեսզի այդ խավարի թագավորությունից տեղափոխվենք դեպի լույսի թագավորություն խավարից դեպի լույս սատանայի իշխանությունից դեպի Քրիստոսի թագավորությունը մենք պիտի խնդրենք Աստծուն որպեսզի մեզ ուղղորդի որպեսզի մեզ առաջնորդի որպեսզի մեր հոգիները բժշկվի այդ ժամանակ եթե մենք այսպես ձգտենք եթե մենք խոստովանենք եթե մենք մտածում ենք որ մենք մաքուր ենք
խնդրենք Աստծուն, որպեսզի ցույց տա մեր սխալ տեղերը։ Ահա բանը, այս պահքի շրջան հենց դրա համար է, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, որպեսզի Աստված ցույց տա մեզ մեր սխալները, որպեսզի ապաշխարենք։ Եթե մենք մտածում ենք, մենք ապաշխարելու բան չունենք, ինչի՞ս պետք է ապաշխարենք։ Հենա մեր հարևանի մասին կմտածեմ, քերուս մասին կմտածեմ, Զոնքաճիս մասին կմտածեմ, կասեմ թող ինքը ապաշխարի, բայց ես կմնամ այսպես եւ կգնամ ջժող։ Կե հա, իմ քերուս չապաշխարեց, Իրան ավատ, ինձ ինչ։ Ճիշտ է, որպես բան սիրում եմ Իրան, ասենք ընկեր, այսպես բարեկամ, բայց ինձ օգուտ չկա, ոչ մեկս, ոչ մեկիս համար պատասխան չենք տալու։ Կամ որ մենք տեսնում ենք մեր եղբայրը կամ քույրը մեղքա գործում եւ ուրախանում ենք, ասում ենք ուխ լավ աբան, մենք իր մեղքը իր համար աբատ, քո մեղքն էլ քո համար աբատ։ Մի դու ուրիշին նեն մեղքերի համար մեղադրի, որ դու չես գործում, դու քեզ մեղադրի քո գործած մեղքերի համար, որտեղ Աստված քեզ քո գործած մեղքերի համար է դատելու, ոչ թե ուրիշի գործած մեղքերի համար է քեզ դատելու։ Մեզ էլ Իրանց էլ դատելու է իրանց գործած մեղքերի համար։ Սակայն մենք որպես եկեղեցի մեկս մյուսին պիտի օգնենք, մեկս մյուսին պիտի հորդորենք, Աստծո խոսքը պիտի խոսենք, որպեսզի մարդիկ մեղագան, մարդիկ պիտի ապաշխարեն, թե մենք, թե մեր եղբայրը եւ քույրը, որպեսզի մտնեն երկնքի արքայություն։ Կուզենայի այսօրվա եկեղեցու առաջարկված հատվածից մեկ հատված էլ կարդալ։ Սա Եփեսացիներին ուղված 4-րդ գլուխն է, 13-րդ տնից։ Ուստի ասում եմ եւ տիրոջով վկայում եմ, որ դուք սրանից հետո այլ այնպես չքայլեք, ինչպես ուրիշ հեթանոսները քայլում են իրենց մտքի ունայնության մեջ, որոնց իմացականությունը խավարած է ու օտարացած են Աստծո կյանքից, իրենց մեջ եղած տգիտության պատճառով եւ իրենց սրտի կորության համար։ Տեսեք, մենք ասացինք, որ մեզ պետք է լույսը, որպեսզի այս կորությունը, չէ՞, այս խավարը բացվի, մեզ պետք է Աստծո գիտությունը, որպեսզի մենք ճանաչենք, ովքեր ենք մենք։ Ասում եմ, եթե դուք չճանաչեք, ունայնության մեջ, ոնց որ հեթանոսներն են, իրենց մտքի ունայնության մեջ քայլում, այդպես էլ դուք կքայլեք, բայց պետք չի, որ այսպես լինի։ Որոնք անզգա լինելով ինքնին ագահությունով անառակության տվին ամեն կերպ պղծություն գործելու, բայց դուք այսպես չսովորեցիք Քրիստոսին, թեև նրա վրայով լսեցիք եւ նրանից սովորեցիք, թե ճշմարտությունը Հիսուսի մեջ է։ Որպեսզի մենք ճշմարտությունը իմանանք մեր մասին, պետք է Հիսուսին խնդրենք, որպեսզի ինքը ասի։ Մեկը չի ասելու մեզ ճշմարտությունը, ամեն մարդ իր խելքի չափով է դատում ու ասում։ Մարդը մարդուն մեղք կործելուց, ասես Խրախուսում ասում է՝ «Մալադես ճիշտ ես, շուստր ես» եւ այլն։ Ճշմարտությունը մենակ Քրիստոսը, Քրիստոսի խոսքը ավետարանը մեզ ասի։ Որպեսզի ձեր վրայից հանեք այն ձեր առաջվա վարմունքը ունեցող հին մարդը, որ խաբեբած ցանկություններով ապականված էր։ Ինչեր խաբեբած ցանկությունները, որտեղ այդ ցանկությունները մեզ խաբում ասելով, որ եսի, որ դու ունենաս, քեզի լավ կլինի, կհանդարտվես, կհանգստանաս, բայց խաբումը ունենում ես, չաչարում ես, ունենում ես կամ չես ունենում, մեկը խաբված ես, չես, ոչ իման մեզ հանգստություն չի տա, որտեղ մարդու հոգին միայն Աստծո կարիք ունի։ Եվ ձեր մտքով ու հոգիով նորոգվեք։ Ասացինք, որ մեր միտքը եւ հոգին պիտի նորոգվի Քրիստոսի բերած բժշկությունով եւ նորոգությունով։ Եվ նոր մարդը ձեր վրա հագեք, որ Աստծո պատկերի պես արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Սվերջերս մի հատ գիրք էի կարդում հին, այսպես, հայրերից, ինքա մի հետաքրքիր միտք ասես, չնայած այս միտքը բոլոր հայրերն են ասում, մեզ ծանոթ է, հիշում եք, չէ, մեր եկեղեցին էլ ունի, ասում Աստված մարդացա, որպեսի մարդը Աստվածանա։ Հիշում եք այս բանը եկեղեցու վարդապետության մեջ։ Այս մարդը, այս հայրը ասում էր, որ մինչև մենք չաստվածանանք, չենք կարող Աստծո հետ ապրենք։ Քրիստոսը չէր կարող մեր հետ ապրել, մինչև չմարդացավ։ Այնպես էլ մենք չենք կարող Աստծո հետ լինել, մինչև Աստված չդառնանք, բայց Աստված շնորհով, նվերով, ոչ թե մենք բնականից մարդ ենք, չէ՞, Աստված չենք։ Ահա որպեսզի մտնենք Աստծո ներկայության մեջ, մենք ինքներս պիտի Աստված դառնանք, բայց այս Աստված դառնալը սա է, որ մեր հին մարդը, մեղավոր մարդը հանենք մեր վրայից եւ հագնենք նոր մարդը, Քրիստոսը, եւ Քրիստոսի մեջ մենք բոլորս կարող ենք Աստծո ներկայության մեջ լինել։ Եվ նոր մարդը ձեր վրա հագեք, որ Աստծո պատկերի պես արդարությունով եւ ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Ուստի սատությունը
մեկդի ձգելով ճշմարտությունը խոսեք ամեն մեկդ իր ընկերին, վասզի մենք իրարու անդամներ ենք, եթե բարկանակ մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա մայր թող չմտնի, ու սատանային տեղի մի տվեք, նա որ գողություն էր անում, այլ թող չգողանա, այլ մանավանդ լավ գործի պարապելով իր ձեռքերով աշխատի, որպեսի կարող լինի տալ կարոտ եղողին. Սա էլ մեր տնտեսության մեկ հատվածն է, որ մենք պիտի կատարենք. Բնավ ձեր բերանից ապականյալ խոսք թող չլին, դուրս չգա, հապա ինչ որ բարի է, պետք եղած շինության համար, որպեսի լսողներին շնորհ տա։ Եվ Աստծո Սուրբ Հոգին մի տրտմեցնեք, որով դուք կնքվեցիք փրկության օրվա համար. Ամեն դառնություն և բարկություն, և սրտմտություն, և աղաղակ, և հայություն վերցրի ձեզանից չարություններով մեկտեղ։ Իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ։ Արդ, Աստծո նմանող երեք սիրելի զավակների պես, և սիրով վարվեցեք, ինչպես Քրիստոսն էլ մեզ սիրեց, ու իր անձը մեզի համար մատնեց, անուշահոտ պատարակ ու զոհ լինելով Աստծո։ Չլինի, որ մեկը ձեզ խափի փուչ խոսքերով, վասնզի այս բաներով համար Աստծո բարկությունը գալու է անհնազնդության բոլոր որդիների վրա, ուստի նրանց հաղորդ մի եղեք, քանզի թեև ժամանակ առաջ դուք խավար էիք, բայց հիմա լույս եք տիրոջով, ուստի լույսի որդիների պես քայլեցեք, վասնզի հոգիի պտուղը ամեն կերպ բարությունով, արդարությունով ու ճշմարտությունով է, քննեցեք, թե ինչն է տիրոջը հաճելին, և կցորդ մի եղեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ նրանց հանդիմանեցեք։ Վասնզի նրանց մեջ գաղտուկ գործված բաներու մասին խոսելն էլ ամոթ է։ Բայց երբ ինչ-որ մի բան լույսի մեջ ցուցադրված է, հայտնի է լինում, վասնզի ամեն բան, որ հայտնի է լինում, լույս է։ Նրա համար ասում է, արթնացիր դու, որ քնում ես, և կանգնիր մեռելներից, և Քրիստոսը քեզ լույս պիտի տա, ամեն։